Առիթով ինչ ասեք, հասարակայն սորը եւ Պասկևիչը ինչ նշանակություն ունի հայ-ռուսական հարաբերությունների զարգացման եւ ակունքներում եք անգնաց եղել, ինչ ասեք։ Դե արդեն բոլորը գիտեն պատմությունից, որ 1827 թվականի հոկտեմբերի 1-ին 14-ին նոր տոմարով Երևան ազատագրվեց պարսկական դցից եւ միացավ ռուսական կայսրությանը։ 1828 թվականի փետրվարի 10-ին կնքվեց Թուրքմենչայի պայմանագիրը, որով Նախիջևանի եւ Երևանի իշխանությունները միացան վերջնականապես Ռուսաստանին եւ դրանով ավարտվեցին ռուս-պարսկական պատերազմները, որոնք սկսվել էին 1804, 1813, 1827-28 թվականներին։ Դրանով իսկ 1813 թվականին ավարտվեց ռուս-պարսկական պատերազմը եւ Կովկասյան տարածաշրջանը ամբողջ ժողովին պարսկական լծից ազատագրվեց եւ միացվեց Ցարական Ռուսաստանին։ Դրա մեջ մտնում էին Բաքվի, Շիրվանի, Շեքիի, Գյանջայի, Ղարաբաղի, Քութայիսի, Մենգրելիայի, Թբիլիսի, այդ բոլոր խանությունները միացան 1813 թվականին հոկտեմբերին, դրանից հետո 1827 թվականին էլ միացվեց Երևանի եւ Նախիջևանի խանությունները եւ սրանով ավարտվեցին ռուս-պարսկական պատերազմները։ Գեներալ Պասկևիչը ինքն է ստորագրել պայմանագիրը Թուրքմենչայի, որով Հայաստանը միացվել է Ռուսաստանին։ Եվ այդ օրվանից մենք տեսել ենք ռուս ժողովրդի ճակատագիրը եւ եղավ հոկտեմբերյան հեղափոխությունը, Հայաստանը խորհրդայնացվեց եւ ապրեց իր 5000 տարվա ոսկե դարը, որը տևեց 70 տարի, եւ մեր ժողովրդի իսկական զարգացումը բոլորը տեսնում են, ինչ թվիչ կապեց մեր ժողովրդի եւ գիտության եւ կրթության եւ սոցիալական ոլորտում։ Այս ամենը հանգեցրեցին նրան, որ մենք ստեղծեցինք մեր պետականության հիմքերը, հիմք դրվեց Հայաստանի երկրորդ հանրապետությանը, որի հենքի վրա կայացվեց կամ կառուցվեց այս երրորդ հանրապետությունը։ Չլիներ այդ իրադարձությունը 1827 թվականի Երևանի գրավումը, Թուրքմենչայի պայմանագիրը, մենք չգիտենք, թե ինչ կլիներ հայ ժողովրդի ճակատագիրը, որտեղ մենք փոխարենը գիտենք, թե ինչ եղավ 1915 թվականին, երբ Արևմտյան Հայաստանը մնաց Թուրքիայի տիրապետության տակ եւ Արևմտյան պետությունների, այսպես, ջանքերով չկարողացավ Ռուսաստանը ազատագրել Արևմտյան Հայաստանը եւ նրանք ի վերջո ենթարկվեցին ցեղասպանության։ Այսպիսի երկու տարբեր ճակատագրեր հայ ժողովրդի համար, մեկ Արևելյան Հայաստանի, մեկը Արևմտյան Հայաստանի, որոնք, որ ասեմ, մենք այսպիսի տխուր վիճակի առաջ ենք ունենաց։ Խոսելով Պարսկաստանի մասին, մենք չենք կարող չնշել այսօրվա հայ-պարսկական հարաբերությունները, նրանց հետաքրությունների միասնությունը, եւ այսօր մեզ համար Պարսկաստանը շատ կարեւոր դերակատարություն ունի, որ իր շահերին դեմ է այն միջանցքի հասկացողությունը, որ ասում են Մեղրի միջանց, Զանգեզուրյան միջանց, եւ Պարսկաստանը ահելով իր ամուր դիրքորոշումը, դա բխում է նաև հայ ժողովրդի շահից, եւ մենք պետք է կարողանանք այստեղ համադրել մեր շահերը։ Դրա համար պետք է հայ-ռուսական հարաբերությունները մենք մշտապես բարձր մակարդակի պարապահենք, ինչպես նշեց Ռուսաստանի Դաշնության նախագահը Հայաստանի վարչապետի հետ հանդիպման ժամանակ, տարվա վերջին առևտրատնտեսական հարաբերությունները Ռուսաստան հետ կհասնի մինչև 14-ից 16 միլիարդ դոլարի, եւ դա, եթե մենք ունենանք արտաքին առևտրում, արդեն 8-ամսվա տվյալներով 22.5 միլիարդ դոլարի առևտուր ենք արել աշխարհի բոլոր երկրների հետ, տարեվերջին կլինի 30 միլիարդ, եւ դրա կեսը կլինի Ռուսաստանի մասնակցությունը Հայաստանի տնտեսական կյանքին։ Այնպես որ հայ-ռուսական հարաբերությունները ոչ միայն տնտեսական են, իհարկե դրա հիմքի վրա նաեւ մենք պետք է զարգացնենք ռազմավարական տարածությունը եւ ամբողջ պահենք հայ եւ ռուս ժողովրդների բարեկամությունը։ Այս խորհրդանշական է այսօր, որ մենք գեներալ Պասկևիչի Արցանին եկել ենք, խոնարհվում ենք, ծաղիկներ ենք դնում, եւ միևնույն ժամանակ սա խորհուրդ է այն բանի, որ մենք բարձր պահենք հայ-ռուսական բարեկամության դրոշը։ Շնորհակալություն։